Այսօրի ընթացքում պարբերաբար եք եղել ազատության հրապարակում։ Ամեն օր եմ եղել։ Ինչ քննարկումների եք մասնակցել, ինչ եզրահանգումների եք եկել եւ քաղաքացին հույս ունի, որ կարող է օրակարգ թելադրել, իրավիճակ փոխել։ Ինձ թվում է, որ այո, այս անգամ հնարավոր է եւ իշխանապահություն լինելու է, որտեղ ուրիշ կերպ հնարավոր չի։ Եթե մենք այս իշխանությանը չհեռացնենք, մենք Արցախը կորցնենք։ Առանց Թուրքի Հայաստան։ Եթե մենք մեր երկրի տերն ենք, կարող ենք ամեն ինչ մեզնից է կապված։ Ամեն ինչ պիտի անենք, որ այդ ոչխարը դուրս գա ստեղից։ Պայքարի ենք դուրս եկել եւ հաղթելու ենք։ Հաղթանակը մերն է լինելու։ Մերը, ձերը, մեր բոլորինը, մեր հայ ժողովրդին։ Ձեր կարծիքով քաղաքացին կարող է օրակարգ փոխել, ինչ եզրահանգման եք եկել։ Ճիշտն ասած, փորձում ենք պայքարել։ Ցույց կտա ապագան։ Չէ, պետք չի հիասթափել ամեն դեպքում։ Յուրաքանչյուրս չէ կախված։ Յուրաքանչյուրս պետք է ոգի ենք գանք ազատության հարաբերակ կամ տարբեր մասերում մեր ցույց կազմակերպենք, որ ասենք այդ նպատակը։ Որացնենք այս դավաճան իշխանությունը։ Իշխանությունները բարբերաբար խոսում են այն մասին, որ ժողովրդի թիկունքում որևէ բան չեն անելու։ Ձեզ համար իշխանությունները 4 տարի է ստում են։ Անընդհատ ստում։ Ոչ մի վստահություն չկա իշխանության նկատմամբ։ Դուք ինչ կարող եք ասել։ Նիկոլ Փաշինյանն ասում է, թե որևէ փաստաթուղթ լինի, հանրային քննարկում պարտադիր կլինի, այդ թվում նաև Արցախի մեր հայրենակիցների հետ, հավատո՞ւմ եք։ Միանշանակ ոչ։ Ամեն ինչ պարզ է, գիտեք, հասարակությունը վաղուց ամեն ինչ շատերին թվում է, թե իրանք շատ ճարպիկ են, գիրք են կարդացել, լեզվի ճարպեկություն ունեն, տարբեր ձևերով կարողանում են մանյովրել, բայց իրականությունը իսկական հայի արյուն հոսող մարդը, որ իր երակներում հայի արյունն է ուզում, ինքը ամեն ինչ պարզ տեսնում է, լռում է, վերջում իր կնիքն ու ստորագրությունը դնում է։ Ուսով եմ մոտ այդ ժամանակը։